Կարևոր որակային հարցերից է սպասվող այսպես կոչված խաղաղության համաձայնագրի կրկումը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Այս շրջանառվող տեղեկությունների սեղանին դրված է երկու տարբերակ՝ ռուսական եւ արևմտյան։ Ռուսական առաջարկների մասին ի դեպ վերջերս իր համաձայնությունն էր տվել Հայաստանի իշխանությունը, սակայն ինչպես տեսանք երկու օր առաջ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի հայտարարությունում, դա այդքան էլ այդպես չէ։ Հայաստանը Պրահայի հանդիպումից հետո առաջ է քաշում Ալմատիի 1991 թվականի հռչակագիրը, որտեղ Լեռնային Ղարաբաղ կամ Արցախ անվանում չկա, եւ հետեւաբար հարց է առաջանում նախալևս ո՞նց են, մենք կողմ ռուսական տարբերակին, եթե ընդունում ենք որպես ինքնիշ հաստատուհի, որտեղ չկա Ղարաբաղի մասին հիշատակ։ Կամ եթե կողմ ենք ռուսական տարբերակին, ինչով ենք մենք զբաղված Վաշինգտոն գնալով եւ այնտեղ ըստ հայտարարությունների որոշակի առաջարկություններ փոխանցելով։ Ստացվում է, որ Սերգեյ Լավրովը հստակ ասում է ՀՀ իշխանություններին. կողմնորոշվեք, հիմա դուք ինչ եք ուզում։ Ցավոք անհասկանալի է նաեւ Հայաստանը ինչ է ուզում, եւ մենք դա գիտենք։ Եվ այստեղ պետք է անկեղծ լինել։ Ես կարծում եմ, որ անկախ փաստաթղթի անվանումից պարտադիր պետք է լինի, որ այդ փաստաթղթի էությունը արտացոլի Արցախահայության անվտանգության երաշխիքները, ինքնորոշման սկզբունքները։ Կարևոր է հասկանալ, որ արևմուտքի խնդիրը Ռուսաստանի տարածաշրջանից դուրս թողելու, Թուրքիայի ազդեցություն ուժեղացնելու, մեծացնելու հաշվին նոր իրողություն ստեղծելն է տարածաշրջանում։ Պետք չէ մոռանալ նաև, որ եվրոպական դիտորդների առկայությունը մեր երկրում լուրջ անհանգստություն է առաջացնում նաև Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Հայաստանն այս ծանր աշխարհակահաղթական խաղերի մեջ չի կարող դառնալ մանրադրամ։ Մեր խնդիրն է այս քննարկման միջոցով հասկանալ եւ մեր գիտակից ադեկվատ հասարակության այն հարվածին, որը հասկանում են չի կատարվում, փոխանցել եւ ներկայացնել, թե որն է ի վերջո լինելու Հայաստանի ընդդրությունը։ Շնորհակալ եմ ես մեկ անգամ մասնակցելու եւ քննարկմանը գալու համար։ Այս պահին ծայրը փոխանցում եմ Հայաստանի Հանրապետական Ուսուցիչ ներկայացուցիչ Էդվարդ Շարմազյանին։